Ben de sabah köründe bakar be. Söz var diyecek mi? Yok, ben de bakok. Ne gözler bekliyor. Mek, anlaşat. Ve söylerlerine rövmek sindikun. Basitlerine sorun için mahalle kayırmaktır. Mek ule çak boyut anlar be. Sonra ale baklar var. Bu iç mahalle için. Ve de söyle mek ulek. Nakhnada kullanılıyor. Babanın mod yapılıyor. Ardayı ocak. Շոնոքի դիմաց, որոտան ճյուղի դիմաց եւ դավիթների ուջա։ Այս երեք ուղություններով որը գալիս է ցածր կողմից, բարձր գրա դեպի մեզ։ Մդրանք նայեց մի քանի անդամներով տեսան, վերջում էլ ավերջինը երեք կրոնով փորձեցինք դուք։ Ճանապարհը որոտանից սկսած ծածր դառնածով ճյուղի հատվածը միջի շուրջ։ Այսա շոնոքի արտակա ու շոնոքի երկու մասը գալա։ Եմ երկեւ մասը կայքյուրի հատակ եւ երեւի մասը այսինքն մենք եթե ուսես մենք դուք ճարապարի վրա սխալում ենք որ շուրջը ցածի մասը արդեն գյուղն է եւ գյուղը կարող է լինել։ Սերտի բոլոր բաները հաշվի առնելի մանրամաս մանրակրտի վերելուցն արդի կավը բավ իրենց է դրկա գորիսը 20 տոննանոց ճերատար կավակում է ճերատար անպայման է դեպքից անմիջապես շուտ պետք է հարյուր անգետեր ուրեմն որոտանի մասով ճերատար դեր չի որը որոտանի մասով գետից կարող են վերցնել մոլիդ է իսկ շուրմուխի մասում ճերատարը պետք է օգտագործվի որպեսզի կարողանա հանդիպել։ Լավանդարի ուժերը պետք է ներգրավել, պետք է ներգրավել նաև բարանի ուժերը։ Այդ ուժերը ամբողջական միացիկ շղթա պետք է կազմեն դեր, որպեսզի կարողանա դեմնալ։ Դեպքերը խոսքս գնում է խոշորագրների մասին։ Վերելուցը պետք է արվի որ կառույցը, որ կազմակերպությունը, որ ստորաբաժանում իր գործառույթները նորմալ չի կատարի։ Պետք է ներգրավի։ Որը մեկ լաբորատորիանը դիտոնա գնա իրացում։ Վերջ։ Մասի տաքսարոշկով հերիքի Երևան բաժարի տեղը։ Ինչ է նշանակում այս սպիտակ վերնաշապքով քնածը կանել եք, այն մեկը վառվում է գրաճի մեջ, այն մեկը սպիտակսարոշկով կանել հրամներ է տալիս։ Էդո վեգի։ Քաղաքի բաժնի պետեր կան դա, ֆրֆրում են դա։ Ո՞վ են դրանք։ Ինչ են անում, դրանց գործը ո՞րն է, ինչ է դրանց աշխատանքը։ Օժանդալելու խնդիր կա։ Օժանդալելը կողքից։ Օժանդալելը միշտ չի օժանդալին ասում։ Տեսեք ինչ է կատարում։ Մեր ավտոր դուրս է գալիս, գնում է կոնկրետես դեպքը։ Վեգայի մոտ ես առաջի րոպեներին հասնում եմ դեր, ճանապարհից հետո մեջ հասնում եմ դեր։ Մի հատ խառնաշփոթ է փողոցի վրա, մի այլանդակ վիճակ, ավտոներ են լցված, մարդիկ են լցված, գոռում են, գոչում են, ոչ մի կոնտրոլ այնտեղ չկա, որևէ մեկը դեր չկա, որ դեր կանեն այդ ամենի չկա։ Իզրամայիշ կարի, դե առաջի հերթի մեր չկայքից ինֆորմացիա գործել, մենք ազատելենք այդ հարցը խոսել քաղաքական համապատասխան ստորաբաժանումների։ Ուրեմն դուրս է գալիս մեր մեդիան, դրանք դի դուրս կա երկու բան։ Պարտադիր դի դուրս կա ջերատար եւ պարտադիր դի դուրս կա ոստիկանության ստորաբաժանը։ Եվ սկորը այս երեքը պետք է միասին գնան։ Մենակ դի չգնան, որ ոստիկանություն ճանապարհը բացի կարգավոր այդ հարցերը, եմենացած են մերոք։ Եվ շտաբոփությունը որպեսզի դեր դուժազային կարողանան օգնել։ Քաղաքի բջեթների մասն է խոսքսինը։ Տղեկ կամիշները իրանց աշխատողին չեն թողնում առաջից գնալ։ Իրանք են առաջից գնում։ Ես ուզում եմ այդ առաջից գնացողների անուններն իմանալ եւ նրանց որոք որ ընդհանրապես կողքի կանած նայեմ։ Ձեռները ջերը դրած։ Այս նրանց անունները տղեկ ինձ։ Որտեղ հպճեի պետը գնացել է, հակնում է բանը, մտնում է կրակի մեջ, այն մյուսը կանած կողքից ոչոր չի դեմ ինչ է մտածում։ Այն դիտե թե չեք տեսնում, դիտե թե չեք հասկանում, ես ամեն ինչ հասկանում եմ։ Ես այս ձեր ներկայությամբ ուզում եմ շնորհակալություն հայտնել հատուկ ցածր ուղակի տղեկին։ Այդ տղեկը տղա է։ Իրաց մեջ առածին տղեկ ավելի լավ տղա է։ Հարգավորը ճիշտ գնահատել են մարդու աշխատանքը, որը ճիշտ է աշխատում, լավ է աշխատում։ Ես 100%-ով գոյեմ այսօր շարքային ազնվազման աշխատությունից։ Ամեն ինչ անելու եմ, որ աշխատավարձը բարձրանա։ Ամեն ինչ։ Ամենը վերջի քայլերն են։ Եթե հանգած ինչ չաջողվի։ Ուրեմն փորձելու եմ ընդհանրապես ֆերգարի ծառայության այդ բանը ինչ-որ բան լինի։ Հենց դրա հետ կապված է, ես չեմ ուզում դրա մասին բառով ասել։ Բայց մի բան ինձ հասկանալի է, որ այսօր մենակ այդ ներքին նողագի, ենթուզիազմի, հերոսականության մյուսի շնորհիվ մենք չենք կարող շատ մեծ առաքիթ են պայքարել։ Հետաքննության օգնեք, որ դիշ տեսնում եք հետաքննությանն ասել։ Արդեն մենք դեպքեր ունենք հետաքննությունը կարողացել բացահայտել։ Երեք դեպք քաղաքում բացահայտված է քրական գործառույթ,
մի դեպքը նա մացի զարգաբեր տենով հերթե ածայված է որ ոնց եղել դեպքը այսինքն մենք ունենք նաև սա ղապանի հերթե հետ կապված էս վերջի կասկածներ կան որ այրել են վանաձորում դեպք ունենք որ կասկածներ կան որ այրել են ուրեմն առաջի գործ դրում է տարանում ցանկացած պարագայում տարանում մարդ չլինի ներսը մարդկանց հանել ցանկացած տեղ անդար կլինի բանկը մի գյուղ կլինի անդարի մեջ գնացեք հանեք հանեք նոր այդ գործնալը մի ծառի համար, 5 ծառի համար մի զոհը չարժի տար։ 50 ծառի համար չարժի, չի դեմ ինչի համար է չարժի, մարդուն առաջ երդ, հրդեք, հետոներ մնացածի մասին։